Եթերում Արցախի հանրային ռադիոյի անդրադարձ մշակութային հաղորդաշարն է։ Զրույցներ արվեստագետի հետ շարքի հերթական թողարկումն է անդրադարձի եթերում։ Իմ զրուցակիցն է Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ, անվանի երգահան, Հայաստանի կոմպոզիտորների միության անդամ Էդգար Գենջումյան։ Էդգար, շատ ուրախ ենք ձեզ տեսնելու Արցախում։ Ուզում եմ սկսենք մի քիչ հեռվից, արմատներից, ընտանեկան դաստիարակությունից։ Ընտանիքում կար ոսկեկանոն, որ պարտադիր էր բոլորի համար։ Դուք հայտնի արվեստագետի ընտանիքից եք եւ կարծում եմ դա արդեն ինչ-որ բան տալիս է։ Այդ ոսկեկանոնը ես դրա մեջ թաթախված եմ մեծացել։ Չանել դիմացինին վատը, ցանկանալ այն ինչ որ քեզ կցանկանաս, դասական ոսկեկանոնն է եղել մեզ մոտ, այո, դասական ոսկեկանոնը աստվածային ոսկեկանոնն է եղել։ Գիտեք, այն ժամանակ այն տարիներին հորթային մի քիչ, բայց մարդիկ իրենց խղճով էլի աստծո ձայնով ապրում էին, եկեղեցին գնում, ինչքան էլ հակառակ քարոշցուներ տարվում, բայց հայ ընտանիքում այդ տեսակը, մարդ լինելու տեսակը կար ու պահպանվում էր։ Այո, մարդիկ զգում էին իրենց ներքին խղճի ձայնով, այդ կապը կար ձերքի հետ, բարձալի հետ, և մարդիկ աշխատում են իրենց երեխաներին դաստիարակել այդ բարոյականության մեջ, այո, դա բնորոշ է մեր հայ ընտանիքին։ Եվ ստերության, այո, մեր ընտանիքն ու մեր հավատքն է մեզ պահպանել իբրև ժողովուրդ, իբրև ազգ, այդ ճահը մենք ուղղակի պարտավոր ենք փոխանցել, դա այն բանն է, որ մեզ պահպանում է։ Որովհետև մեր 1700 տարվա հավատքը, մշակույթը, ոսկեդարը, ընտանիքակենտրոն կյանքի փիլիսոփայությունն է։ Իսկ մարդ սովորում է ընտանիքի մեջ սիրել, լինել պաշտպան հայրենիքի, պաշտպան հայրենիքի ինչ է նշանակում, որ դու ընտանիքիդ, ասում ես, ուզում ես փոխել աշխարհս, գնա ես սկսիր սիրել ընտանիքդ։ Ետ սերն է պաշտպանը, սերն է պաշտպանը, տեսեք, սեր հայրենիքի հանդեպ, սեր ծնողի, սեր մեկս մյուսի, դա է հենց հիմքում բոլոր արժեքների։ Չեմ կարող ապրել առանց այո։ Պապից ստացած ամենամեծ դասը կենսասիրությունը, նաև դա գենետիկ պահ է, նա շատ էր սիրում ապրել, հենց ամեն ինչով հիանալ, զարմանալ։ Ես մեջ պատում եմ, որ ես էլ եմ այդպես ապրում, ես ամեն ինչից զարմանում եմ, առավոտ բացվեց, լույսը բացվեց, ես զարմանում եմ, որ լույսը բացվեց, իսկականից է բացվում։ Ես արդեն 41 տարեկան եմ եւ իմ մեջ ես ուրախ եմ, որ այդ երեխայի զարմանալու ընդունակությունը մնացել է։ Ասում են դժբախտ դե նա, ով չի կարողանում իր մեջ տարիների հետ պահպանել այդ երեխան։ Ես ջուր խմելուց էլ զարմանում եմ, ինչ համով է ջուրը։ Ընտանիքի դերը ձեր կյանքում եւ արվեստում ինչպես կբնութագրեիք։ Ընտանիք ես շատ եմ սիրում, ես շատ երջանիկ եմ, որ ունեմ կին, որին սիրում եմ, որը ինձ է սիրում, եւ ունեմ երկու ձագուկներ, Գագիկը 11 տարեկան եւ Եվան, որը շուտով 6 տարեկան կդառնա։ Իրեն չբերեցինք այս անգամ, որովհետեւ մտածեցինք մի քիչ կարողա ճանապարհներին օգնի, բայց տղաս եկել էր։ Անկամ ես փոր իրենց կողնեմ ելնում իրենց կարոտում, այսպես։ Լավ, անցնենք ձեր մասնագիտությանը։ Սկզբում մաթեմատիկա ընտրեցիք, հետո միջազգային անգետ, ի վերջո հաղթեցի երաժշտությունը։ Ուզում եմ տեսնել, նախորդ երկուսը օգնում են կոմպոզիտոր Գանջումյանին, թե խանգարում։ Գիտեք, ասեմ ցես, ես երբեք անգամ 1 ժամ չեմ աշխատել որպես մաթեմատիկոս կամ իրավաբան միջազգային անգետ։ Բայց հենց այդ տարիներին ես սկսեցի, երկրորդ կուրսից եմ ես ստեղծագործում։ Այդ դեպքում ինչու դիմեցի։ Չէ, իսկ ասեմ ցես, իսկ 13 տարեկանից 14 սկսեցի շատ սիրել երաժշտություն, ճիշտ է, 6 տարեկանում գնացի երաժշտական դպրոց, բայց այդ բուրան սերը դեպի երաժշտություն ինձ մոտ առնացավ 13-14 տարեկանում, երբ որ ամբողջ քաղաքը մթության մեջ էր եւ լամպերի գերասինի հոտի տակ մենք ապրում էինք 3-4 տարի եւ այդ այո, եւ նենց սաստիկ ծմեռներ էր, եւ ես բաց հետաքրքիր մի բան կա, դահաճությամբ չենք հիշում, գիտեք, որովհետև ինչ-որ մի միասնություն
կար, հարևանները բան։ Հետո դա մեր ապրածքը։ Ապրածքը, որտեվ ճիշտ է, թե երեխա ենք եղել մեր ծնողները, նենց են արևոր, մենք չզգանք։ Այդ ամեն ինչը, հա, որտեվ մի տեսակ ինձ այդ թեկուզ այդ մոմի հոտը հիմա որ ես զգում եմ, ինձ մի տեսակ ինձ տանում է այդ թվականները ու միսակ հաճելի բան է, կիրաստում եք, եւ այդ տարիներին ուրեմն ես նվագում էի արբեր, մեծ ռեպերտուար ունեի, սիրված երգեր, ժողովրդական երգեր եւ տունը որտեղ մենք ապրում էինք, շենք էր մեծ։ Հսկա շենք, հին շենք Երևանի ես կենտրոնում, բարանը փողոցի վրա, ուրեմն ես այնտեղ ամեն երեկո դե հերոստատուց չկար մութ, մարդիկ լամպերին նստած սպասում էին Էդգարը եփած գցելու 10 զայկան տղան համեր տալ։ Ամբողջ շենքով Բաղդադի հատակները, ամբողջ շենքով ես եւ մեկ էլ լինում էր տատիկս ասում, հարգան հարցեց Էդգարը երեկո համեր գուր սկսեց։ Հա, ես սպասում եմ։ Ես այդքան հաճելի է, լեմ ասել։ Երևի դա էլ կանխորոշեց, որ դուք հենց երաժշտում եք կարևորը գրավել։ Ես կարծում եմ, որ ես պիտի երաժիշտ լինեմ։ Հիմա այդ ամեն ինչը ստեղծագործում։ Այդ կարողությունը ընդունակությունը ինձ մոտ արտահայտվեց 19 տարեկանում, երբ որ ուսումնասիրում էի համալսարանում պետական, ես սկսեցի գրել իդեպ Երկիր Նայիրյան երգը, հենց այդ իմ առաջին ստեղծագործություններից բավականին բարդ կառուցված կունի։ Ու ասենք դրա համար բավականին այսպես ասած հարմոնիա, այսպես իրանալ դիտապետելով կոմպոզիցիայի։ Կոմպոզիցիայի, որովհետև ես հետո գնացի սովորեցի։ Մեջս դա վերևից կար, ես գում էի այդ ամեն ինչը, ինչպես անել, պատկերացնում եք, ես գում էի ու հետո երբ որ արդեն ծանոթացա գիտության, կոմպոզիցիան ավարտեցի, կոնսերվատորիա, հետո ասպիրանտուրա, դասական կոմպոզիցիա Արամսացյանի մոտ, սկզբից երզնքյան ասոցիացիան, բնականաբար իմ երաժշտությունն է միշտ եղել։ Մաթեմատիկայի ուսուցիչ ունեի, ասում էր մաթեմատիկան երաժշտություն է, սա իր սիրած արտահայտությունն է։ Ասում եմ, երաժշտությունը հոգու մաթեմատիկան է, մաթեմատիկան տիեզերքի երաժշտությունն է։ Այսպես է խոսքը, ինձ շատ բան տվեց, ինչու, որովհետև իրականում դու մի աշխարհ ես ներդնում ստեղծագործության մեջ, այսինքն դու պետք է աշխարհ սիրես, զարմացող տեսակ լինես, որպեսզի քո երաժշտությունը լինի կայծ մեջ լինի, չէ՞, զարմանքի կայծը, աշխարհ սիրելու կայծը։ Բնականաբար այդ ամենը, ելեմ ասում, չեմ աշխատել մեկ օր, բայց ինձ օգնում է, եւ ես հետաքրասեր, ոչ թե աշխարհը սիրում եմ ճանաչել այդ տեսակի մարդը։ Մշտապես ինձ հետ հիմա էլ օրինակ ամեն ինչը դեպի ինչ որ իմ հավաքած հավաքային մեծ գրադարանից մի հատված ինձ հետ է, մի քանի գիրք։ Գինս անգամ այն ժամանակ որ նորեն կամ ուզում, այդքան մի անգամից կարդում ես, ասում որ տանելի ես, ծանր բերես արա, հետո հասկացա որ ես դնում եմ, կարող է որտեվ հանգած ես գիրք, հա, ես գիրքը կարդալուց ինձ պետք լինի նաև այն գիրքը վեր բացեմ, որտեղ ուզում գա հերսենս էլի, հա, հա, հասկացաք, չի՞ չի վերջը խոսում, որտեղ չեմ համբերի գնամ տուն երկու օրից, ես սենց եմ ապրում, եւ հետո ուզում եմ մարդկանց հետ շփվելով, բաներ, նոր տպավորությունները գցել, վերցնում եմ եւ անցկացնում եմ, այսպես ասած, իմ ներաշխարով, եւ հետո այդ ամենը ասեմ արտացոլվում է այն երկերի մեջ, որոնք սիրվում են, մնում են, եւ ես դահլիճի, այսպես ասած, արձագանքների զգում, այն ինչպես են արձագանքում, ինչպես են սպասում այդ երկերի, ինչպես ընդունեցին այս նոր պրեմիերաները Արցախն ու Շուշին, եւ բիսային կատարեցինք նաեւ Շուշին վերջում համերգի։ Ես շատ լծված, ես շատ սպասումներով ուրախ վայելած եւ վայելելով եւ վայելքի կանխա վայելմամբ գնում եմ այստեղ հիմա։ Նշանակություն ունի առաջին կատարողը երկի ով պիտի լինի։ Իհարկե, կապ ունի շատ, ես չեմ վստահի, ասենք որ չի կարող Լևին արտահայտել այն, ինչ որ ես գրացել եմ, չեմ վստահի այդ ստեղծագործությունը։ Ու հաստուրեն շատ ստեղծագործություններ ունեցել են առաջին կատարող, հետո դրանք երկվել են տարբեր երգչախմբերում, տարբեր կատարողների կողմից։ Շատ կարևոր է մեկնարկը երկի, մեկնարկը կարևոր է։
Այդ դրա համար էլ ձեր բոլոր սիրված երգերի առաջին կատարողներն իսկապես ընդունված ճանաչված երգիչ երգչուհիներ։ Եվ այնպես է ստացվել, որ եւ կատարողները, եւ բանաստեղծները ում հետ աշխատել են, եղել են, այսպես ասած, բարձր արվեստի ներկայացուցիչներ, ընդ որում նրանք իմ երգության վրա են գրել այդպես։ Ես տվել եմ նրանց երգը։ Այսինքն նրանք լսել են երգը։ Այո, Ռազմիկ Դավոյանը գրել է։ Զորաբար հակառակ։ Հակառակներ է եղել, բայց օրինակ հիմնականում ոչ ոչ այսպես է։ Նրան ես տվել եմ երգը, Ռազմիկ Դավոյանը գրեց օրինակ Քեզ միշտ փառք ստեղծագործությունը։ Լևոն Բլբուլյանը շատ ենք աշխատել իր հետ, Իմ հրաշք, Վահան Անդրեասյանի հետ ունեմ շարք, եւ վերջին Արցախն ու Շուշին էլի Վահան Անդրեասյան համագործակցել ենք Անիտայի հետ, Հախվերձյան Նարայի երգ, օրինակ, շատ են։ Նաև ռուսանաստեղծների Լերմոնտով, Պաստերնակ, Թումանյան, ուրեմն ընկերիս կանտատից, կանտատ եմ գրել ես, որը պիտի ինչի, եւ Պաստերն համանուն կանտատից հատված էր ընկերիս Թումանյանի խոսքերով։ Այդ մյուս անգամ եթե ստացվի գանք նաև սիմֆոնիկ նվագախումբ լինի, ես կներկայացնեմ նաև իմ սյուիտը, որը հնչել է Մոսկվայում Ռուսաստանի սիմֆոնիկ նվագախմբի կողմից պետական 2006 թվականին, կոչվում է Երբ մեզ հետ է Տերը, եւ այդ հատված կոչվում է Ցնծության առավոտ, Ուտրերադեստ, այնտեղ համերգ էր Ջիվան Գասպարյան եւ սիմֆոնիկ նվագախումբ, բայց ստեղծագործությունը կատարվեց իրենց կողմից։ Մոսկով բազմաժան, մի խոսքով ձեր ստեղծագործությունները բազմաժան։ Օրինակ Լերմոնտովի տեքստով գրած երգը ինձ ռուսական ռոմանս հիշեցրեց նույնիսկ։ Ժանրային ի՞նչ բազմազանության մեջ եք ստեղծագործում։ Կանտացիի, սիմֆոնիաներ։ Սիմֆոնիա վերջում եմ։ Պահը չեմ զգում սիմֆոնիա գրելու, այսինքն մյուզիկալ եմ գրել մանկական, սյուիտ ունեմ, կանտատ ունեմ գրված, ունեմ վարիացիաներ, դաշնամուրային վարիացիաներ ունեմ գրված, երգչախմբային ստեղծագործություններ, իսկ երգի ժանրը շատ եմ սիրում, որտեղ երգը թեթև ժանր չի, դա շատ ծանր ժանր, ուժեղ ժանր։ Այդ մենք ենք այդպես թեթևությամբ, որտեղ երգը նույնպես կարող է, ոչ թե կարող է, այլ դասական արկին դասվել, միանշանակ, որտեղ կա այն ասած պապսա հասկացությունը, բայց կա երգ, դա լրիվ տարբեր բաներ են դրանք։ Են թիթեռնիկները ասում են երկը ծնվում է երկրից, դա հենց երկրից ծնված է։ Այո, երբ դու պիտի կարողանաս 3-4 րոպեում տեղավորվել, ասելիք ունենալ, չէ՞։ Օրինակ ես համատում նովելը, չէ՞, ժանրը, օրինակ, եւ նովելը կարճ 5 6 8 3 գործողությունների սուր զարգացում եւ անսպասելի ավար։ Եվ ասում ես, ոչ բոլոր կոմպոզիտորներն են կարողանում երգեր գրել։ Չեմ ասում դա, հիմա մի քանի կա ուրիշ բաներ, բայց երգը յուրահատուկ մի բան է։ Դու պետք է կարողանաս կարճ տեղավորվել։ Դուք զգում եք այդ պատասխանատվությունը։ Ես զգում եմ, որ իսկապես երգի ժանրը ստացվում է լավ։ Հեմինգուեյն ասում էր, յուրաքանչյուր ստեղծագործություն գրելուց հետո մի տեսակ պարպվում, դադարկվում է արվեստագետը։ Ձեզ մոտ լինում է այդպես եւ ինչպես եք վերականգնում այդ։ Եթե օրինակ այս էքսպերտականաբար համերգից հետո եւ ֆիզիկապես հոգնած եւ հոգեբանորեն, բայց այդ փոխադարձ, որ գալիս է այդ սերը, նորից քեզ վարկյանական դիսկավորում է, վարկյանական դիսկավորում, հա, ասեն դու ճիշտ ես, կարիք ունես ասենք ֆիզիկական թեմի հանգստի, բայց առավոտը վերես կանում Ատեն պատրաստեք մարդունետվելի։ Որտև, այո, որտև դու վերականգնվել ես, զգացել ես այդ սերը, որ տվեցիր և լծվեցիր, տվեցիր կյանքի ունենքնա, չէ, վերցնել և նորից հաղորդել։ Երկի չափ, երաժշտության չափ, կյանքում ուրիշ էլ ինչ եք սիրում։ Հենց կյանքը։ Ով ով, բայց դուք հրաշալի գիտեք կյանքի գինը։ Այո, կյանքի գինը պետք է զգալ, իմանալ, հենց կյանքը իրալով։ Ստեղծագործական կյանքի շրջադարձային փուլեր եղել են։ Դե հենց այն ժամանակ, երբ որ այդ փորձությունից հետո շրջադարձային եղավ, տեսեք, հաստատ բացվեց այդ իմ հոգևոր ստեղծագործությունների, ասես ասած, դուռը բացվեց, չէ՞, հենց առաջինը հավատա եւ աղոթիրներ, Քեզ միշտ փառքներ, որ Ռազմիկ Դավոյանը գրեց այդ տեքստը, հետո ես գրեցի Լույս ան մարս ստեղծագործությունը, տեքստը ես գրեցի, Սերել ոչինչ, իդեպ Լեյլա Սալիբեկյանն էր երգում, Սերել ոչինչ չի կատարում, առաջին կատարողը, հետո ես գացի, որ ոնց որ հիմա ուրախ այս համերգին պետքա մեր մենակատար երգեր, բայց ես ասի, չէ, ես պիտի երգեմ, որտեղ զգացի, որ այն ինչ որ ես կարող եմ հասցնել կատարողը, նույն այդպես է նաև հավատա եւ աղոթի երգը, ես
այսօր չեմ ուզում ոչ մեկին տամ այդ երգը, որտեղ զգում եմ կտուժի երգը, անգամ ամենալավ վոկալիստը դեռ չեմ, կարող հետո բարձ կսփոխվի, որովհետև այնտեղ բան կա, ես վոկալիստ չլինելով, բայց զգում եմ, որ իմ հեղինակային կատարումը էլ ավելի լավ է բացահայտում այդ երգի խորքերը։ Ջիվան Գասպարյանն ասում է, հայերեն երգելու համար ձայն պետք չի հոգի ունես երի։ Ունեք ձայնասկավառակներ, թողարկում եք մրցանակներ, երաժշտական նախագծեր, սրանց մասին խոսեք։ 5 սկավառակ ունեմ թողարկված, հավաքածուներ, տարբեր տարիներին համերգներ։ Ո՞ր երգեր են դրանք։ Եվ գործիքային տեսակորցներ։ Այսօրվա ձեր գործնայության մասին եթե խոսելու լինենք, շարունակում եք ղեկավարել Քուշնարյանի անվան դպրոցը։ Այո, շարունակում եմ ղեկավարել։ Ինչու է առանձնանում այս դպրոցի, ինչ գործունեություն է ծավալում։ Սա արվեստի դպրոց է, որտեղ որ երեխաները ստանում են այն կրթությունը, որը անկախ դրանից, թե նրանք դառնան երաժիշտներ թե ոչ, կամ նկարիչներ, որտեղ նրանք կերպարվեստի բաժին, պարարվեստի, երաժշտական բաժին, նրանք կունենան բարձր գեղագիտական ճաշակ, որը կարտացոլվի ոչ միայն նրանց, ասենք, երաժշտական կամ արվեստի ընկալումների մեջ, այլ նաև աշխարհի ընկալումների մեջ, շաբաթ ծաղիկը նրանք ավելի ուրիշ ձևով կտեսնեն ծաղի գերեզմանը, կրթում է սա, քիչ տոկոստ են դառնում արվեստագետներ, բնականաբար, բայց դա չի հիմնական նպատակը այս դպրոցների։ Նաև ստեղծել եմ Գյանջմեն արվեստի կենտրոնը, որտեղ որ ցանկացած տարիքի մարդ կարող է սովորել, ճիշտ է դեռ կենտրոնը չի գործում, բայց կարող է ճիշտ սեպտեմբերից, որտեղ որ ցանկացած տարիքի մարդ նոր տեխնոլոգիաներով շատ արագ, ինչ-որ 6 ամիս ժամանակում կարող են տիրապետել իրենց ցանկացած։ Այսինքն առանց տարիքային սահմանափակման։ Այո, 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 հատուկ այդպիսի մի բան է արել, որովհետև առնչվել են մարդկանց, որոնք օրինակ 30 տարեկանով ուզում են թավջութակ սովորել, 35, 40 դաշնամուր, 50, եւ պատկերացրեք ստացվում է։ Նրանց հետ աշխատում են այլ մեթոդներով։ Ինքս դասավանդում եմ երաժշտական հոգեբանություն մանկավարժական համալսարանում, նաեւ կրթության ակադեմիայում արվեստի եւ կրեատիվիզմի հոգեբանություն։ Մի քիչ խնդրում եմ մանրամասնել։ Երաժշտական հոգեբանությունը սա դիսցիպլին է երաժշտական, որը աշխարհի բուհերում արդեն մոտ 2 տասնամյակ շատ տարածված է, դասավանդվում է, ինչպես բացահայտել բանները, ինչպես պատրաստել բեմական ելույթին, ստեղծագործողի հոգեբանությունը։ Շատ հետաքրքիր առարկա է։ Ես առաջարկեցի, որ ստեղ ուսումնարանում կամ կարող եմ ցենց ասես մաստեր կլաս անցկացնել, թե ուղղակի չտեղավորեցինք ժամանակի մեջ, կարող եմ մյուս անգամ։ Ես Հայաստանում առաջին դասախոսն եմ այդ ուղղությամբ, որ դասամատում եմ այդ առարկան, որովհետև սա իմ գիտական թեզի նաև թեման է առնչվող։ Արդեն պաշտպանել եմ։ Շուտով ունեմ 8 գիտական հուպասներ տպագրված այս թեմայով, եւ այսպես շատ հետաքրքիր է։ Մյուսը արվեստի եւ կրեատիվիզմի հոգեբանություն, որովհետև արվեստը դա այն հարթակն է, որտեղ լավագույնս կրեատիվիզմը երևում է, որտեղ բուն բնույթն է արվեստագետի անդադ լինել կրեատիվ, դրա համար զուգահեռներ ենք տանում արվեստի կրեատիվիզմի եւ ընդհանրապես կյանքի կրեատիվիզմի, ինչպես լինել կրեատիվ, շատ հետաքրքրությամբ ուսանողները լսում են։ Կարո՞ղ ես ասել դասախոսության բան դես գալ 1-2։ Ես դու բաց դու ասացեցի ավելի շուտ դասախոսություն։ Բանաստեղծներ ում հաճախակի եք դիմում։ Ոչ միայն երաժշտություն գրելու, այլև հոգու պահանջով։ Ես 20 տարեկանից հենց այնպես դասած աշխատում եմ շատ ճանաչված դասակարգացեցի այդ, որոնք մեծ փորձ ունեին եւ բավականին համարձակ եմ միշտ աշխատել նրանց հետ, որտեղ ինչ որի բան կար, հենց ասում էի, ոչ թե մի քիչ փոխենք, էլի փոխենք, որտեղ ոչ որ այ երաժշտությունը այդքան լավ չի, բայց այդ պատիվ այս մարդկանց ասեմ, որ նրանք ոչ մի անգամ չեն ասել, թե ասի էլի 7000 ես դու ասի զագրել եմ, ցենց զգացել են երեխա, որ 7000 է ասելիք ունի ու հաշվի առնենք նրա կարծիքը, դա շատ կարևոր բան է, հա, խնդրեմ, բայց հետո այդ համարձակությունը գնահատել են, էլի դա էլի բարձր ինտելեկտի ներաշխարի մարդու բան է, չէ՞, որ կար ասել հա անենք, ու դա համար ես շատ կարևորում եմ տեքստերը։ Ունեք մոտավոր թիվը ստեղծագործությունների ձեր աշվելի երևի 300-ից ավել, 400-ի մոտ։ Ամենամոտ ծրագրերի մասին, որտեղ կան շարքեր եւ այլն։ Մոտ ստեղծագործությունները Թումանյանի խոսքերով կանտատը, որ կուզենամ շատ լինի մանկական մյուզիկալը եւ իհարկե կուզենամ նորից վերադառնալ Արցախ։ Մենք էլ սիրով կսպասենք։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն։ Ավարտվեց անդրադարձ մշակութային հաղորդաշարի հերթական թողարկումը։ Զրույցներ արվեստագետի հետ շարքից դուք լսեցիք զրույց Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ անվանի երգահան Էդգար Գյանջումյանի հետ։
հաղորդումը պատրաստել էր Եվարեց Մելանյան Միլունյանը։